Percebo senza assumere voglia voci mi noruzion voci mi spopiz bancemos kam in spes varveli spesonet gitek amen mi harts petke unenam mek patasxan yev esor khosumem miayn mekhanizmi massin te inch mekhanizm en nerdrel dzer mech vorpesi duk vochinchanak. Եթե մարդուն փորձում եմ ոչնչացնել, որ նա չհասկանա, այսինքն պետք է ուտելիքի, պետք է հագնելիքի, օդի հետ ինչ-որ թունավոր բաներ տան, որպեսզի մարդը վերանա։ Նույնը այսօր ինչ կատարել են ձեզ հետ, դրանք կատարել են այդ բոլոր սրիկաները Հայաստանի և միևնույն ժամանակ իրենց արտասահմանյան տերերի օգնությամբ։ Այժմ ես բերում եմ միայն մի քանի թվեր, որպեսի ձեզ համար հասկանալի լինի այս ամբողջ մեխանիզմը, և մեկ կարծի, որ ռուսները այսօր վատն են, անգլիացիք այսօր լավն են, կամ հակառակը, ռուսներն եկան, մեզ փրկեցինք, անգլիացիք վատն են, հիշեք, և ռուսները, և թուրքերը, և ազերիները, դրանք անգլիացիների բերած բորենիներն են, որ շրջակայքի մեր տեղանքի և այլ տեղանքների բնիկ ազգերին, ցեղերին ստրկացնեն, ոչնչացնեն։ Դա է նրանց նպատակը և մենք դրա զոհն ենք։ Դա պետք է ձեզ համար աքսիոմա լինի, որ դուք հասկանաք։ Նույնը հրեաները դրանք Եգիպտոսի ծովին մոտ, այդ նեղուցին մոտ մասից են նրանք բերվել Երուսաղեմ, և մենք պետք է չմեղադրենք ոչ հրեաներին, ոչ թուրքերին, ոչ ազիրեներին, ոչ ռուսներին, նրանք բոլորը հարձակվում են, որպեսզի իրենք իրենց տեղը պնդեցնեն, որոնց թույլ է տալիս իրենց տերը, սա պետք էր հասկանալ և ամբողջ կյանքում սա պետք է հասկանալ։ Եթե մարդը արդեն դառնում է չափահաս, նա պետք է հասկանա այս աշխարհը ինչպես է աշխատում, տիեզերքը ինչպես է աշխատում, պատմությունը ինչու է այսպես միգուցե կեղծված է, և այսօր պատմության նաև մի փոքրիկ կեղծում ձեզ կտամ, որը հետագայում ձեզ պետք է ներկայացվի որպես ճշմարտություն։ Ուրեմն սկսենք այս կետից, սկսենք, թե ինչ է կատարվել, ինչ է կատարվում։ Ես բերում եմ միայն թվեր, ԿԳԲ և ԱԱՑ, Հայաստանի ազգային ծառայությունները։ 33 տարիների ընթացքում Մոսկվան ամեն ամիս վճարել է իր գործակալային ցանցին մոտ տարբեր թվերին, տարբեր, եթե այս գումարը այսօրվա կուրսով հաշվենք, մոտավորապես 600 միլիոն ԱՄՆ դոլար, ոչ ավելին, միայն ղեկավար կազմերին, որոնք գործակալներ են, և ԱԱՑ-ում կան նաև հասարակ աշխատողներ կամ ազգանվեր աշխատողներ, որոնք ստիպված են աշխատում կամ նրանք տեղյակ չեն այս սրիկայություններին, ինչ տեղի ունենում։ Սա այդ թվերն է, թե ինչ է ծախսել Մոսկվա սրա վրա։ Այժմ ամերիկյան դեսպանատան հատուկ բաժնի, որը զբաղվում է միայն փոխանցումների հարցով և ինչ է կատարվում Հայաստանում, որտեղից ինչ է գնում գալիս, թեպետ բոլորը էլ գիտեք, որ Հայաստանում ոչ ոք այս շենքը մուտք չի գործել, այս շենքի կառուցման ժամանակ հենց ամերիկացիներն են ամեն ինչ տեղադրել, և այստեղ դուք ինչպես այլ երկրներում է կատարվում, չունեք ոչ լսող, ոչ տեսնող սարքեր, բայց նրանք ունեն մեր Հանրապետությունը ամբողջությամբ տեսնող լսող սարքեր։ Սորոսական 2006-ից 2024 թվականների ընթացքում Հայաստանում, որոնք մեծ գումարներ են ստացվել, աճեցվել է 7624-ից մինչև 8936 տարբեր թվականներին։ Սա վերջի 4 թվականների մասին է խոսում, սրանց քանակ ինչպես է ավելացել կամ պակասել։ Ստացել են ամբողջը միասին վերցրած
1,873 միլիարդ ԱՄՆ դոլար սորոսականներից, այսինքն սա Ամերիկան է վճարել, Սորոսը Ամերիկայի ճոկն է, որից 364 միլիոնը Ադրբեջանից ստացված գումարներ են, այսինքն Ադրբեջանը 2006-ից 24 թվականներին արդեն Հայաստանը քանդում էր ներսից, և սա կոնկրետ տվյալներ են, որտեղ մեր հայ մարդը կարողացել է այս տվյալները ուղարկել։ Թուրքիայից Հայաստանի Հանրապետությունը ստացել է ավելի քան 2,981 միլիոն դոլար, այն բոլորը, որոնք ասում են թուրքական ֆիլմերի համար գժում ենք, այդ ազգի առաջ խոնարհվում ենք, և այլն, այս սրանք այդ մարդիկն են, որոնք ստացել են այդ գումարները։ Իսկ Ալիևից 16 միլիարդ ԱՄՆ դոլար Արցախը և Հայաստանի Հանրապետության վաճառքն ներառյալ, այն մասերը, որոնք վաճառում է Նիկոլը, դրան գումարած ուրացումը հայ դատը, և մնացածը զինանշան, դրոշ, Արարատ և այլն, փակել բոլոր ուսումնական հաստատությունները, իբրև հայերն են ոչխարարած, թուրքերը այժմ կունենան նաև ազերիները և Մատենադարանը և ամեն ինչը, և կապացուցեն, որ իրենք են հաջորդը Ուրարտուի և այլն։ Սա վերջին 3 տարում ԱԱՀԾ-ն վճարվել է թուրք ազերական բանկերից։ Կարող եք դա ստուգել, եթե իրականում ընդդիմություն եք, ինչի չեք այս ամենը ստուգում, ինչը որ ես ասում եմ։ Ստուգեք այս ամենը, կտեսնեք, որ այս ամենը ճշմարտություն է։ Այսինքն, եթե մենք վերցնում ենք թվային հարաբերությամբ և վերցնում ենք Ռուսաստանին, Ռուսաստանը մեզնից, Հայաստանից հանքերը գողացել է, որոնց 70%-ը գնացել է Անգլիա, 30%-ը իրեն և Սերժիկ Մերժիկ դրանց հետ միասին, և նորից կրկնություն չլինի ասել Հայաստանի հանքերի օգուտը և ըստ Հայաստանի 3 միլիոն բնակչության ավելի մեծ է, քան ադրբեջանական նավթն ու գազը, Ադրբեջանը միայն այդտեղ հանդիսանում է վինտիլ բացող փագող Թուրքմենիայի, Ղազախստանի, Ռուսաստանի համար, և սրիկայություն այլևս չասեք։ Եվ դուրս է գալիս, որ Ռուսաստանը մոտարապես 30 անգամ ավելի քիչ է վճարել, քան վճարել է ԱՄՆ-ը և թուրք ազերիները, որպեսզի Հայաստանը վերանա։ Եթե մենք վերցնում ենք ճշմարտության տեսակետից, ապա Ռուսաստանը, այսօրվա Ռուսաստանը հանդիսանում է հայ ազգին հետևից խփող դավաճան, իսկ նրանք, ովքեր թուրքերը, ազերիները, թե ամերիկացիները, սորոսականները, այդ բոլորին, որ վերցնում եք, ինչ են անում և ինչ են արել, և այսօր էլ ազգը լուր է, այսօր ավելի լավ կլինի ազգը լուր լինելու փոխարեն, օրինակի համար միտինգ է անում Նարիմանովը Ումուդով Ռոբերտի հետ միասին, դուրս գալ և ասել, սրիկաներ, էսպեսիներ, էնպեսիներ, դուրս է գալիս Բագրատ Սրբազանը, ունես ծրագիր, չունես ծախված անգլիական լրտես, ինչեք Սերժ Արմեն Սարգսյանին են նախագահին անվանում անգլիական լրտես, իսկ Բագրատը, որը ստացել է Եղիսաբեթ II-ից շքանշան, չեք համարում անգլիական լրտես։ Ինչ է կատարում նա, և ինչ է կատարել մինչ օրս, բացի նա, որ ժողովրդին հանել է այն մասից, որտեղ Նիկոլը ցանկանում էր հանձնել Ադրբեջանին, բերել է Երևան, երկու ամիս որից պտտեցրել, ձեր լեզով ասած, որից հետո Նիկոլը հանգիստ այդ տարածքները նվիրել է ազերիներին։ Բացի դա, ձեր Բագրատը ինչ է արել,
Եվ այսօր էս թվերի մեջ նաև ձեր Բագրատը կա, կա ձեր Նիկոլը, կա ձեր Սերժի անձնակազմի 30%-ը, Ռոբերտի 70%-ը, Լևոն Տեր-Պետրոսյանի 100%-ը այս անդամների մեջ է, Նիկոլի 99%-ը բացի երկու անձնավորությունից այս խմբերի մեջ են։ Եթե անազգանուններով էլ տամ, դուք այսպես թե այնպես ոչ ստուգելու եք, ոչ ձեր պետքն է, ոչ ձեր պետքն է, որ երկիր չեք ունենալու, սա ամենասարսափելին է, երբ որ մարդ չի ցանկանում հենվել իր էթնիկ հողին։ Ահա այն տվյալները, որով ձեզ ոչնչացրել են։ Իսկ ոչնչացումը որտեղից է եկել, այժմ բացատրեմ ոչնչացման մեխանիզմը, այն մեխանիզմը, որը ձեզ ոչնչացրել է։ Լևոն Տեր-Պետրոսյան, ծուրտ ու մութ տարիներ, ամբողջ Հայաստանի խոշոր և միջին գործարանները հազարից ավելի ոչնչացումը ավերումը, այսինքն Հայաստանը 170 տրիլյոն գումար է ոչնչացրել այդ տարիներին, միլիարդ չեմ ասում, այսօրվա թվերով այդքան տրիլյոն գումար է ոչնչացրել Լևոն Տեր-Պետրոսյանը, մարդիկ դարձել են անաշխատունակ, միայն նպասների վրա, պարզ է, որ մի մասը պետք է գնար այս քայլին, մի մասը պետք է դառնար թուրքական ագենտներ, մի մասը ադրբեջանական ագենտներ, եւ ինչ եք մեղադրում ազերուն, թուրքին եւ այլոց, եթե հենց ձեր ներսից է կատարվել այդ ամեն։ Դրա համար, որպեսզի, ինչպես Չերչիլն է ասում, եւ բոլորիս է դա պարզ, եթե Չերչիլն էլ չասեր, եթե Նարեկացին էլ, Կարթակ Թումանյանն էլ այդ ամենի մասին խոսում էր, ներսից են ոչնչացնում ամեն ինչ, եւ որից հետո շատ հեշտ ձևով միայն հետևին քացի տալով ոչնչացնում են այդ ամեն։ Այսօր կատարվում է այդ ամենը Հայաստանում, եթե այս թվերն եք դիտարկում, Նիկոլը ինչի պետք է հպարտ չխոսի, եւ որ սրանից ամենամեծ գումարն ինքն է տարել, իրեն այդ լակոտ լուկուտները միլիոնավոր են տարել, միլիարդ, բացի Նիկոլից ոչ ոք չի տարել էստեղից, ազերիների տվածից, որոնք վաճառել են Հայաստան։ Եվ եթե Արցախն ես դիտարկում, Արցախը, եթե Ուկրաինայում պատերազմում Ռուսաստանը լավ զինված լիներ, նա ամեն օր 10-20 կիլոմետր առաջ կգնար, իսկ Արցախում մեկ բարձունք վերցնելը ազերիների վրա պետք է նստեր 1-2 տարի, որպեսզի կարողանային դա վերցնել, 44 օրվա պատերազմը որն է, 44 օրում տարվեցի, եւ այստեղ ինչ կատարվեց նաեւ, չմոռանամ ասել, քանի որ հատուկ ֆիլմ էի ուզում պատրաստել դրա մասին, Նիկոլը գնաց իր կնոջ սիրեկանի Սամվել Բաբայանի, Սամվել Բաբայանի ծրագրով Արցախը դատարկեց, որ ռուսները ռադելն են ստեղից, եւ արցախցիները մնացին Հայաստանում անտեր։ Եթե կմտածեք, որ սա այլ ուրիշ ծրագիր է, չէ, հենց Սամվել Բաբայանն է Նիկոլի խելքը կերել, որ բեր Արցախը դատարկենք, թող գան Հայաստան, որպեսզի ռուսները այստեղից ռադ լինեն։ Այս բոլորը Հայաստանը քանդող, ավիրող տականքներն են, որին ուզում եք վերցնել։ Մի ժամանակ Սամվել Բաբայանի մասին ինչ-որ լավ կարծիք ունեի, Ռուսաստանից էին հայտնել, բայց Սամվել Բաբայանը Հայաստան գալով 14 թվականին կարծեմ, նրան լրիվ փչացրեցին, վճարեցին, և ինքը նույնպես այս խմբի անդամ է։ Եվ բոլորը, ում ուզում եք վերցրեք, այս խմբի անդամներ են, մի մասը մնացել են իբր Ռուսաստանի անդամներ, բայց քանի որ չեն կերակրվում, բոլորը, ինչպես նշեցի, լևոնականներ, սերժականներ, ռոբականներ, նիկոլականներ, նրանք նստած են սրա վրա։ Իսկ եթե դուք մտածում եք, թե Հայաստանում այդքան հեռուստատեսություն, այդքան մարդ, մոտավորապես 120,000 մարդ, այդ բոլորը, որոնք Հայաստանի ոչնչացումը են կատարում, բացի հայ ազգը մյուս ազգերի հետ միասին, որոնք կազմում են մոտավորապես 1.6-1.7 միլիոն մարդ,
Ապա սրանք որտեղից են վճարվում, որտեղից է գալիս սրանց օգուտները, եթե պետությունը չունի օգուտ, եթե հանքերը բոլորը կանգնել են միայն լֆիկի ու դոդի խանութների վրա, որոնց օգուտը պետ բյուջե չի մտնում, մտնում է Նիկոլի կնոջ կերպանը։ Ինչ եք մտածում, այդքան մարդիկ, 800-ից 1500 կամ մինչև 1500-2000 դոլար որտեղից են ստանում այդ գումարները։ Պարզ է, որ այդ գումարները գալիս է որտեղից, և նրանք պետք է պաշտպանեն նրանց շահերը։ Եվ այստեղ ազգ հասկացողությունը 30 տարիների մեջին այնպես են ջնջել Լևոն Մևոնը, նրանց միայն հետաքրքրում է դոլարները։ Իսկ հետագայում, երբ որ թուրքը, թեկուս ամերիկացին և բոլորը ամբողջ աշխարհում կվերացնեն հայերին, այդ ժամանակ կհասկանան, որ այդ դոլարները ոչինչ են հայրենիքի նկատմամբ։ Եվ այս տվյալները բերելով, և ձեր մոտարապես 240 լյովի մոտի տվյալներն եմ ասում, և մինասի մի քանի հոգու, որն է պատասխանը։ Պատասխանը հեղափոխության սա է, միակ ձեր հեղափոխության ձևը Հայաստանում սա է։ Եթե այս հեղափոխությունը չանեք, միևնույն ժամանակ 11600 հաջորդ մոնիտորի, երկրորդ մոնիտորի վրա եմ կարդում, դրա համար կան բաներ, որոնք չեմ գրում, որպեսզի արագ լինի ֆիլմը։ Միայն այն, որ Նիկոլի ժամանակ 11640 հոգի ստացել է Հայաստանի Հանրապետության անսնագիր, որոնք հանդիսանում են Սե գորշ գայլերը, մի մասը Պակիստանից, մի մասը իբր Իրանից եկած, նաև այդ կեղծ դակումենտներով Նիկոլը սաղացրեց, Նիկոլը հույսը ոչ թե դրել է հայ ոստիկանների վրա, հույսը դրել է հենց դրանց վրա, որ որևէ բան լինի, ձեզ բոլորիդ ոչնչացնեն, քանի որ ինքը ամենավախկոտն է, հատկապես ես երկուսը, այստեղ ես չորսի մեջ երևի մի քիչ ոչ վախկոտը նարիմանով է, որպեսզի պապանեն իրենց հետևը։ Նրանք Հայաստանում բացի իրենց հետևը ոչնչով Հայաստանի համար ոչ այլ գործողություն չեն կատարում։ Իսկ եթե այստեղ վերցնեք տվյալները, ապա ոստիկանության և ԱԱՑ-ի ծախսերը, ասեցի, այդ ծախսերը Հայաստանը, նույն սրանց ծախսերը, այդ ամբողջ ծախսերը, որ վերցնես, Հայաստանը չէ, այսինքն դրսից գալիս է ինչ-որ գումար, սա պետք է դուք շատ շուտ հասկանայիք։ Ես անցած տարի լինելով Հայաստանում ամեն ինչ հասկացա, մի նույնիսկ ոչ մի պետական օրգան էլ չեմ գնացել, ամեն ինչ հասկացա, ով ինչպես է վարվում, հեռվից հեռու տեսնելով նաև մի քանի հոգու, որոնք նաև մոտները նույնիսկ մարդ էլ չկար այդ օպերայի Բաքում իբր ցույցեր, միտինգներ անելով և այլն, հասկացա, որ Հայաստանը տանում են անվերադարձ կործանման։ Եվ եթե ասեք, որ սրա մարդիկ նույնպես չեն սնվում սորոսականներից կամ Սերժի նույնիսկ են հույնը և այլն, ապա դրանք բոլորը սուտ է, սրիկայություն է, Սերժի իր տարած գումարից չի վճարելու իր այդ անդամներին ոչել սա, և Նիկոլը այդ ազգային ժողովում նրանց են գումարը չի տալիս, որպեսի այդ գումարի դիմաց նրանք կարողանան խոսել կամ այս կողմից, կամ այն կողմից, և մի մասին դնելով այս կողմ, մի մասին այն կողմ, ձեզ խառնաշփոթության մեջ են գցում։ Եվ իսկական հայերը պետք է ամենահավատարիմ մարդկանցով հեռվից հեռու կատարել, երբ որ կիմանաք, որ ձեր անվտանգությունը ապահով է, բացի սա ես ինչ եմ սա ցուցադրում, կան հազարավոր մեթոդներ, որով կարելի է ոչնչացնել, կարող եք ասֆալտի տակ դնել ինչ-որ բան, կարող եք հենց տան վրա ինչ-որ բան կատարել, տարբեր ձևերով, մինչև սրանց քոքը չկտրեք, ձեզ ոչ մի լավ բան չի սպասելու։ Անցնենք առաջ, և այստեղ ես ինչ եմ ներկայացնում, պատմության սուտն ու ճիշտը, որպեսի հասկանաք,
Եվ այս պրիմիտիվ աշխարում, որը ինձ զզվանք է արտահայտում, այս ամբողջ աշխարը, միայն եթե ես իմանայի, որ Հայաստանը այսօրը կգար, ինձ ավելի շուտ կոչնչացնեի, քանի որ այժմ Հայաստանը այս վիճակում է, ինչ որ բանով կարող եմ օգնել, եւ մեր տղաները կարող են շատ օգնել, դրա համար դեռ պայքարում եմ, թե չէ այս կեղտոտ աշխարը ոչ մի լավ բան չունի իր մեջ։ Ցուցադրում եմ մի կարևոր բան, որը հասկանաք։ Մոտ օրերս, կիրակի օրը, անցած կիրակի օրը, իբր Ռուսաստանը ռմբակոծեց Կիևում գտնվող մանկական հիվանդանոցը։ Պուտինականները անմիջապես հերքեցին, որ դա մենք չենք։ Պուտինականների զրույցները ամբողջությամբ ինտերնետի ջնջվեց, եւ երկու օր հետո տեղի ունեցավ ՆԱՏՕ-ի սամիթ, որում Ուկրաինային ավելի մեծ որպիսի զին են։ Այսինքն ՆԱՏՕ-ն ինքը ռմբակոծեց այս երեխաների հիվանդանոցը, որպիսի մեղք գցի Պուտինի վրա, որպիսի Եվրոպայի երկրները միլիոնավոր, միլիարդավոր գումարներ տան, որպիսի Ուկրաինան եւ Ռուսաստանը իրար վրա կրակելով ավելի ոչնչան։ Սա սխեմա է, սա ամենապրիմիտիվ բանն է, որ նրանք կատարում են, եւ նրանք որքան էլ պրիմիտիվից ավելի բարձր բան կատարեն, այդ ամբողջը հասկանալի է։ Դրա համար դուք հասկացեք, կարդացեք գրքի երկու երեսն են։ Դրա համար միշտ ասել եմ, ամենակարևորը նա չէ, թե մարդ ով դարձավ, ամենակարևորը նա է, թե ով է ձեր ուսուցիչը եւ ինչ է ձեզ սովորեցրել եւ ինչին է ձեզ պատրաստել։ Եթե մարդուն չեն պատրաստում կյանքի բոլոր բնագավառներում ուշադիր լինի եւ կարողանա կողմնորոշվել, թե իր հարցում, թե ազգի հարցում, թե ցանկացած հարցում, ապա այդ մարդու ապագան վերացած է։ Երբ որ դիտարկում եք տարբեր գոնե ֆիլմեր կամ ինչ որ ռեբուս ենք նում ձերքները, փորձեք մեկ անարի, փորձեք լուծել, որպեսզի հասկանաք, մի բան հասկանալուց հետո, որ ընկալվի ձեր կողմից, հաջորդը կցանկանաք նույնպես ուսումնասիրել, ինչպես էս ամենը, եւ կհասկանաք ամեն ինչ, որը նաեւ ձեզ ներկայացվում է։ Հաջորդը եւ վերջացնենք սրանով, զգուշացում բոլորին։ Բագրատյոնը, երբ որ եկավ, Բագրատյոնը ինքը գտնվում էր Տաուշում։ Ինչի՞ նա ամբողջ Հայաստանին չհրավիրեց Տավուշ եւ ինքն էլ պարտկեր գետնին կանչեր իր հոգևորականներին եւ ժողովրդին, որպեսի հայրենիքը չվաճառվի, այլ բոլորին տարավ եւ այդ մարդկանց բոլորի տան վկայականները իր ձեռքում է իբր, որից հետո կարող էր ասել ինձ տարան կագեբե, ծեծեցին, ձեռքիցս վերցրեցին եւ մարդը այլևս չունի տան վկայական։ Այսինքն ինչ եմ ձեզ զգուշացնում, Բագրատյոնին եւ նման սրիկաններին, սամանային շրջանների ապրողներին հատկապես զգուշացնում եմ, չտալ բագոյին ձեր տան սեփականաշնորհման իրավունքի փաստաթղթերը, չթողնել ձեր տուն եւ չգնալ սրա հետ հանդիպման, ձեզ միայն հերթագրում են եւ համարակալում են ինչպես կոնցլագերներում, այս սրիկան միայն այդ քայլերն է կատարում, փաստաթղթերը պահել այլ տեղ, բարեկամի տանը, որը հեռու է այդ վայրից, թեկուս արտասահմանում է, նրան ուղարկել է փաստաթղթերը, մի օրինակ էլ ինտերնետում, ունենալ մեկ օրինակ նաև ինտերնետում եւ սայտ պատրաստեք, ինտերնետում հրատարակեք բոլորիդ տան վկայականները, որպիսի սրանման կեղտոտները եւ Նիկոլները չկարողանան ապացուցել, որ դա Ադրբեջան է կամ ասեն դա Ադրբեջան է։ Ինձ թվում է, այսքանով պատասխանեցի ձեր բոլորի այն հարցերին, որը ուղղել էիք ցանկանալով իմանալ մեխանիզմը։ Մեխանիզմը, ինչպես միշտ ասել եմ, լարվել է հենց սկզբում, լարվել է այս տականքի ժամանակ, ես հենց այս ժամանակ ասացի, ինչ են փակվում այդ գործարանները, որոնք
ամենակարևորն են։ Միայն երկու գործարան եմ շեշտում, որոնք 1992 թվականից մինչև 2006 թվականը, այդ երկու գործարանը կարող են հայերին այնպես պահել Հայաստանում 4 միլիոն մարդ։ Այդ ժամանակ Հայաստանը ուներ 3.5 միլիոն մարդ։ 4 միլիոն մարդ կարող էր պահել միայն Երևանի կաուչուկի եւ Վանաձորի քիմ կոմբինատը, երկուսը միասին տալով իրենց արտադրանքի 60%-ը կարող էին ամեն մի մարդ ստանալ 800-ից 1000 դոլար գումար եւ ապրել թակավորի նման, ինչի սրանք ոչնչացրեցին։ Հենց սրանք դրեցին այն ամենը, որպիսի հայը դառնա ծառա, հայը դառնա ուրիշից ստացող գումար եւ ծառայի նրան։ Եվ եթե ծառայում է այսքան մարդ ձեր երկրում, որ միշտ ասել եմ եւ այդ սրիկա ոստիկաններին եւ սրանց ոչնչացնել, քանի որ սրանք արդեն փչացել են, սրանք իրենք էլ հետ չեն դառնալու, հասկանալով, որ մի օր իրենցից վրեժը գլուցելու, եւ սրանք անելու են դա, որպեսզի ազգը վերանա։ Եթե օրինակի համար այսօր վերցնում եք Նիկոլին, ապա Նիկոլի համար այսօր ինչն է կարևոր, եւ բոլորը կանգնած լոլոլոլո են կարդում։ Նիկոլի համար ամենակարևորը նա է, որպեսզի ինքը եւ իր ընտանիքը այս ամենից չոր դուրս գա։ Իսկ եթե Հայաստան չի լինի, նույնիսկ երկրագունդը չի լինի, կլինի մի փոքրիկ կղզի, որտեղ իրենք կապրեն, կամ միայն ինքը, դա իրեն համար ավելի ցանկալի է, քան Հայաստանը լինի։ Եվ ինքը գիտի, եթե Հայաստանը տվեց, այսպես թե այնպես թուրքերն էլ են իրեն ոչնչացնելու, քանի որ այլևս թուրքերին պետք չէ եւ պետք է ասեն այդ տված գումարները եւ ազերիները բեր հետ դուր այ լարփի լակում։ Նույնը ազերիները, նույնը ռուսները, նույնը նաեւ ամերիկացիք են նրան ասելու՝ լար էս ո՞ ծախեցին, եւ աշխարհում եք հայտնելու են, որ Նիկոլն է ծախել Հայաստանը, ոչ թե այս գումարներով, արդեն բոլորը միասին են ծախել։ Եվ Նիկոլը գիտի իր ճակատագիրը, դրա համար Նիկոլը բացում է Հայաստանի հետևը, որպեսզի հետևից Ադրբեջանը մտնի առաջից Թուրքիան, եւ նրանք առանց զոտ տալու այդ մնացած 1.7-1.65 միլիոն մարդուն էլ դարձնեն ստրուկ, եւ մի քանի օրվա մեջ վերացնեն, մի մասին էլ ռուսները տանեն Ալթայսկի կրայ, ռուսները դուրս գան ավելի լավ, քանի որ ռուսներին հայերը պետք է նորից տեխնիկայի, գիտության եւ այլն ավելի լավ աշխատող են, քան իրենց պիանիստները, եւ սրանով Հայաստանի հարցը կփակվի։ Դրա համար էսը ես այլ տարբերակ չեմ, իսկ եթե ձեզ թվում է, որ մենք մեր տարբերակը դա իմ տարբերակը չէ, դա բժտամի եւ հայերի մի մասի տարբերակն է, որոնք Լատինական Ամերիկայում են, նրանք դա կատարեն, թե չեն կատարի, միջալոց ասեմ, պետք է կատարեն, եթե Հայաստան չի լինելու, դա ներքին կարգով եմ ասում, բայց դա հարցի լուծում չէ, դա հարցի լուծում չէ, եթե դու ինքդ կեղտի մեջ թաղված ես եւ ուզում ես եւ ուրիշները քեզ վերցնում են, ոչնչացնում, որպեսզի դու բոլորին էլ ոչնչացնես, այս թվերը բոլորդ էլ կարող եք ունենալ, եթե ունեք կամքի ուժ, ունեք խելք, կարող եք այս թվերը ունենալ, եւ հատիկ այս բոլորի անուն ազգանուններով, թե որոնց վրա ինչ գումարներ է փոխանցվել, ամենա փոքր աշխատողի վրա 300 ԱՄՆ դոլար է ամսական փոխանցվել Հայաստանը վաճառելու համար, ամենամեծի վրա 12000-ին մոտ գումար է վճարվել Հայաստանը վաճառելու համար։ Եվ այսօր մի քանի լումայով երկիրը վաճառողները փորձում են նորից ազգին գցել խառնաշփոթության մեջ, եւ ամենակարևորը չմոռանաք, որպեսզի այս լկտից ընդհանրապես հեռանաք, այսքանը։